Ռեգիոն 5+ի հերթական թողարկումն է եթերում, բարև ձեզ, թողարկման առանցքում այսօր կրթական համակարգի խնդիրներն են։ Կրթության ոլորտում նախատեսվող աշխատանքները միտված են լինելու քաղաքակիրթ, ստեղծագործ, նախաձեռնող, կարողունակ, մրցունակ և ապագան, իր սեփական երկրում պատկերացնող քաղաքացու ձևավորմանը։ Սա հատված է կառավարության 2021-26 թվականների ծրագրից։ Որպես այս արդյունքին հասնելու նախապայման, Նիկոլ Փաշինյանը 2018-ին և իշխանափոխությունից առաջ շատ անգամներ է հայտարարել, որ կրթական համակարգը պետք է զերծ պահել քաղաքականությունից, ապա քաղաքականացնել նախ և առաջ բուհերը։ Որպես օրինակ, նա բերում էր հոգաբարձուների խորհուրդների կազմերը, որոնք այն ժամանակ համալրված էին նախկին իշխանության ներկայացուցիչներով։ Երևանի պետական համասարանի խորհրդի նախագահ ՀՀԿ նախագահ Սերժ Սարգսյանն է։ Հասկանում եք, բայց եթե չեն քաղաքականացնում, եկեք չքաղաքականացնենք։ Բոլոր բուհերի կառավարման խորհուրդները գտնվում են ՀՀԿ-ի վերահսկողության ներքո։ Բոլոր բուհերը պետք է ապաքաղաքականացվեն, բոլոր բուհերի ռեկտորների, որևէ բուհի ռեկտորի, ու որևէ կուսակցական չպետք է իրավունք ունենա լինել որևէ բուհի ռեկտոր, և բոլոր բուհերը պետք է անցնեն 100% ինքնակառավարման։ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության և հոգաբարձուների խորհուրդները շատ սահուն համալրվեցին քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչներով և համախոհներով։ Այսօր Երևանի պետական համալսարանի հոգաբարձուների խորհրդի նախագահն է Հայաստանի պաշտպանության նախարար քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից Սուրեն Պապիկյանը։ Խորհրդի քարտուղարն է Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում Հայաստանի ներկայացուցիչ Եղիշեք Իրակոսյանը։ Հիմնադրի անունից առաջադրված հոգաբարձուների խորհրդի անդամներից մեկն էլ վարչապետի նախկին օգնական Նաիրի Սարգսյանն է։ Լիազոր Մարմնի կողմից առաջադրված խորհրդի անդամներն են Հայաստան համահայկական հիմնադրամի տնօրեն Հայկա Կարշամյանը, Հանրային հեռուստաընկերության գործադիր տնօրեն Հովհանես Մովսիսյանը, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ Մխիթար Հայրապետյանը։ Ընդ որում, նա հեղափոխությունից հետո զբաղեցրեց Երևանի շախմատի ֆեդերացիայի նախագահի պաշտոնը, որը մինչայտ զբաղեցնում էր Սերժ Սարգսյանը։ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի հոգաբարձուների խորհրդի նախագահն է Հայաստանի նախագահի պաշտոնը զբաղեցնող Վահագն Խաչատրյանը։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի հոգաբարձուների խորհրդի նախագահն է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից Տիգրան Ավինյանը։ Վալերի Բրյուսովյան վանպետական համալսարանի հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահի պաշտոնը 2022 թվականից զբաղեցնում է Հայաստանի փոխվարչապետ 30-ամյա Համբարձում Մաթևոսյանը։ Հետագայում այն քննադատություններին, որ կրթական համակարգի ապաքաղաքականացում խոստացող Փաշինյանը դարձավ վարվող քաղաքականության շարունակողը, նա արձագանքեց, թե տրված շանսը չօգտագործեցին բուհերում, և իր կուսակցականները գնում են կրթական հաստատություններ, որքան էլ տարօրինակ հնչի, դրանց ապակուսակցականացումը պահելու համար։ Մենք բուհական համակարգում այդ խորհրդի նախագահները այնտեղ չեն գնում կուսակցականացնելու համար, այնտեղ գնում են մեր սկզբունքը ապակուսակցականությունը պահելու, պահպանելու համար։ Պարոն բայց ինչ երաշխիք, որ ինչ-որ մի պահից հակառակ նպատակի չի ծառայի այդ։ Դուք եք երաշխիքը, ես եմ երաշխիքը, հանրությունն է երաշխիքը։ Մենք չենք կարա թույլ տանք, որ բանը լինեն, հակապետական օղակներ ձևավորվեն որևէ տեղ, և մենք գնում ենք բուհական համակարգի ապակուսակցականացումը երաշխավորելու, որտեղ դա մեր քաղաքական պատասխանատվությունն է։Կրթական համակարգում խնդիրներն այսպիսով չեն սահմանափակվում։ Բազմաթիվ առանցքային հարցեր շարունակում են մտահոգել ոլորտի պատասխանատուներին։ Կա արդյոք ներառական կրթական միջավայր։ Շարունակում է խնդրահարույց մնալ կրթության բովանդակությունը և ծրագրերի արդիականացումը, դպրոցների վերանորոգումն ու վերազինումը, ուսուցիչների մասնագիտական զարգացումը և այլն։ Որակյալ կրթությունը թանկարժ է, սա աքսիոմա է գրեթե բոլոր զարգացած երկրներում, որտեղ բուհերն իրենց վարկանիշներին մեծ ուշադրություն են դարձնում, հաշվի առնում շրջանավարտների ոչ միայն աշխատանք գտնելու հանգամանք, այլ նաև նրանց ստացած աշխատավարձը։ Հայաստանյան բուհերի մեծ մասը, սակայն, վարկանիշներին առանձնապես ուշադրություն չի տալիս։ Հայաստանում կրթության գինը բարձր է ու թերևս անհամարժեք ընտանիքների եկամուտներին։
Ուսման վարձն էլ սկսվում է մանկապարտեզից, վճարովի են ամենատարբեր խմբակները, պարապմունքները, բուհ դիմելուց առաջ էլ պարտադիր կրկնուսույցի ծառայությունները։ Բուհերի տարեկան վճարները 200 000 դրամից մինչև 1.5 միլիոն դրամ են, բայց հարց է, թե ինչքանով է բարձրագույն կրթությունը Հայաստանում արժեք ստեղծում, ու արդյոք կրթությունը հավասարապես մատչելի է բոլորի համար։ Մասնագետների վերլուծությունները հակառակն են փաստել ու ամենակլխավորը, շատ ընտանիքներում սոցիալական վատ պայմանները թույլ չեն տալիս, որ երեխաները լավ կրթություն ստանան։ Դիտեք Կալայի պատրաստած տեսանյութը։ Սա իմ մորակին է, ես դպրոցում սովորում եմ լավ։ Էլինան 3 քույրերի ծնողների ու տատիկի հետ բնակվում է Գյումրիի տնակներից մեկում։ Այս կոշ պատերը չեն խանգարում աղջիկներին լավ սովորել։ Ավակ քույրը երազում է պարուսույց դառնալ, կրծեր է նկարչուհի, ինքն էլ ժամանակի արդի մասնագիտությունն է ընտրել, ծրագրավորող։ Հայրիկս շատ է մտածում այդ մասին և պարտադիր ուզում է, որ ես ստանամ բարձրագույն կրթություն։ Էլինայի ծնողները մշտական աշխատանք չունեն, բայց մեծ է նրանց ցգտումը, որ երեխաները լավ կրթություն ստանան։ Շիրակի մարզում շատ ընտանիքներ կան, որոնք սոցիալական վիճակի պատճառով չեն կարողանում երեխաներին որակյալ կրթությամբ ապահովել։ Գյումրիի ավագանու նախկին անդամ Լևոն Բարսեղյանի խոսքով Երևանի և մյուս համայնքների երեխաների միջև խտրական տարանջատում կա, որը սկսվում է մանկապարտեզից։ Երևանում այն անվճար է, մարզերում ամսական վճարը մինչև 8500 դրամ է կազմում, ինչի պատճառով շատ ծնողներ ուղղակի հրաժարվում են երեխաներին մանկապարտեզ տանել։ Տարբերությունը 10-12 տարիների ընթացքում կարող է մեծանալ, կարող է կրճատվել, բայց համենայն դեպս դպրոցն ավարտելիս մենք ունենում ենք, այսպես ասած, ընդհանուր առմամբ 2 տարբեր խելքի տեր շրջանավարտներ։ Այս անհավասարությունը փորձում են հարթել որոշ դպրոցներ կից անվճար նախակրթարաններ բացելով, օրինակ Գյումրիի TV7 կրթօջախը, բայց մեծ հաշվով դա խնդրի լուծում չէ։ Տարիներ առաջ Գյումրիի ավագանու գալախմբակցության անդամները նախաձեռնությամբ հանդես եկան, դիմել կառավարությանը Գյումրիում ևս մանկապարտեզներին անվճար դարձնելու համար, սակայն առաջարկը մերժվեց։ Ըստ Լևոն Բարսեղյանի, խտրականությունը Հայաստանում ունի նաև այլ դրսևորումներ։ Չպիտի լինեն էլիտար դպրոցներ և դպրոցներ, որտեղ զուգարան չկա։ Չպիտի լինի դպրոց, որտեղ կա 3 մարզասրահ և ամեն առարկան դասավանդում է 1 մանկավար և դպրոց, որտեղ մարզասրահ չկա։ Կրթական համակարգում տեղ գտած անհավասարությունը պատճառ է դարձել նաև, որ հեռավոր գյուղերը դատարկվեն։ Բարեփոխումներ իրականացնելու փոխարեն տարիներ շարունակ իշխանական շրջանակները դպրոցը դիտարկել են որպես իրենց անձնական և կուսակցական շահերը սպասարկող հաստատություն։ Տասնամյակներ շարունակ դպրոցը ծառայել է որպես իշխանության վերարտադրման մեխանիզմի կարևոր մաս։ Դպրոցների տնօրենների մեծ մասը եղել է իշխանության վերարտադրման մեքենայի սպասարկու։ Իմ տպավորությամբ կաշառքի ծավալը պետական բուհերում կտրուկ կրճատվել է հեղափոխությունից հետո։ Բայց կոռուպցիայի որոշ դրսևորումներ, հովանավորչություն, առանց փողի կոռուպցիոն դրսևորումներ դեռ պահպանվում են։ Տնտեսագիտական համալսարանի Գյումրիի մասնաճյուղի տնօրենը վստահ է, որ լավ կրթությունը չպետք է էժան լինի։ Ըստ նրա, հնարավոր չէ լավ կրթություն կազմակերպել առանց բարձրակարգ դասախոսների, նոր մեթոդների ու շենքային պայմանների, իսկ այդ ամենը մեծ գումար է պահանջում։ Համալսարան պետք է ընդունվել հեշտ, սովորել բարդ և ավարտել բարդ, որովհետև ավարտելուց հետո ինքը պետք է գնա աշխատաշուկա և ինքը պետք է պահանջված լինի։ Ցածր վճարով բուհերը հիմնականում մարզերում են, շատ շրջանավարտներ էլ աշխատաշուկայում անմրցունակ։ Նաև սա է պատճառը, որ հազարավոր գործազուրկների կողքին մարզերում կան հարյուրավոր թափուր աշխատատեղեր, որոնք չեն համալրվում ունակությունների, առաջարկի ու պահանջարկի անհամապատասխանության պատճառով։ Գալա հեռուստաընկերություն, Ռեգիոն 5+ համար։Հանրակրթական դպրոցներում այսօր բնագիտական առարկաներ դասավանդող ուսուցիչների կարիք կա։ Հայաստանի պետական մանկավարժական համալսարանը չի կարողանում բավարարել այս պահանջը, քանի որ այդ ֆակուլտետներում ուսանողների պակաս կա։ Եթե դիմորդը հայտագրվել է կենսաբանություն և քիմիա առարկաներից, քննություն հանձնելու համար որպես կանոն ցանկանում է բժիշկ դառնալ, ոչ թե ուսուցիչ։ Չնայած իրականացվող փոփոխություններին և խոստումներին, Հայաստանում կրթական համակարգը մնում է խնդիրներով լեցուն։ ԱՄԵԿ Պլյուսի մեր գործընկերների անդրադարձը կրթական մի քանի խնդիրների։ Դեռ չծնված արդեն կրթական համակարգում, որովհետև իմ հայրը
ուսուցիչ էր։ Գրականագետ, բազմաթիվ դասագրքերի հեղինակ Դավիթ Գասպարյանն, ով 2 տասնամյակից ավելի աշխատել է կրթության ազգային ինստիտուտում, մի շարք ակադեմիական հաստատություններում, կրթական ոլորտում բազմաթիվ խնդիրներ է տեսնում։ Այն ինչ կատարում է, անդեմ կրթության ազգային հիմքերի է, և սա վերաբերում է թե կրթության բովանդակությանը, և թե կրթության կազմակերպմանը։ Հայաստանի կրթության համակարգը 1991 թվականից սկսած ենթարկվել է փոփոխությունների։ Տասնամյա դպրոցական կրթությունից անցում է կատարվել 12 ամյայի, որը ներկայումս պարտադիր է։ Մինչև 2017 թվականը պարտադիր էր համարվում 9-ամյա կրթությունը։ Դավիթ Գասպարյանն առաջարկում է վերադառնալ 10-ամյա կրթությանը։ 12-րդ դասարանի տան երիտասարդը մեկ ոտքով դպրոցում է, մեկ ոտքով զինկոմից հարյատում։ Այսպես չի լինի։ Նախարարի տեղակալը չի ժխտում, թե այստեղ խնդիրներ չկան, բայց վստահ է, եթե հանրակրթության չափորոշիչների փոփոխությունների համակարգն ամբողջությամբ գործի, կդադարեն քննարկել տասնամյակրթության վերադարձի հարցը։ Այս գործընթացում նախատեսվում է նաև դասագրքերի փոփոխություն։ Վերանայված առարկայական ծրագրերի պարագայում այս պետք է նոր դասագրքեր։ Դպրոցը փորձադաշտ չէ։ Այն, որ աղմուկ տրվեց, դպրոցը փոխում ենք, դասագրքերը փոխում ենք, ես ենք անում, են ենք անում։ Այդ մի մեծ խայտառակություն էր։ Կրթական ոլորտում խնդիրները շահկապված են, դժվար է ասել, դրանք դպրոցից բուհ են ձգվում, թե հակառակը։ Ամեն ինչ, որ մենք սկսում ենք դպրոցում, չի կարող տեղ հասնել, եթե չունենա իր շարունակությունը կրթության մյուս մակարդակներում։ Մենք բուհերից պիտի պահանջենք, որակյալ ուսուցիչ պատրաստեն, ոչ թե կիսատ պրատ, հիմա էլ ասում են, բանասիրական ֆակուլտետի ընդունելության քննությունից հանենք գրականության հարցերը։ Դավիթ Գասպարյանը նկատում է, որ վերջին տարիներին բուհ ընդունվելու գործընթացը շատ է հեշտացել։ Անգամ վատ գնահատականներով հիմա երբեմն ընդունում են բուհեր, որովհետև բուհն էլ մտածում է, հա, վատ է գնահատականը, բայց վճարունակ է։ Այս արդեն մեզ համար չարիք է։ Եթե ինձանից կախված լինի, լրիվ կհանեի քննությունները։ Ով ուզում է, թող դիմի։ Բուհ ընդունվեին հեշտ, բայց բուհում սովորելը լիներ դժվար։ Միշտ որակը ընդունում է, որովհետև ինչքան շատ է, այնքան ավելի դասախոսի համար դժվար է ընդհանուր խմբի հետ աշխատել։ Տարեցտարի նվազում է բուհ ընդունվողների, հատկապես բնագիտական ֆակուլտետների դիմորդների թիվը։ Շատ աշակերտներ, որոնք ուզում են ընդունել համասարան և լավ գիտելիքներ ունեն, ներվում են ավելի շատ, կոպիտ ասած, էլի հենց վարձից։ Ասում եմ, իմ ուզում եմ, որ իմ երեխան սովորի այս համասարանի այսինչ բառնում, բայց կներեք, վարձը 850 000 դրամ է, ես չեմ կարող տալ, եթե մենք համատում ենք համաշխարհային բուհերի մակարդակով, մեր ուսման վարձերն էլ շատ համեստ են։ Այս տարի վերջին զանգը կհնչի 21,000 շրջանավարտների համար, որոնցից ուսանող դառնալու հայտ է ներկայացրել ընդամենը 13,574-ը։ Համեմատության համար ասենք, որ 2009 թվականին ընդունելության քննություններին մասնակցել է 19,500 դիմորդ։ Ամեկ Պլյուս հեռուստաընկերություն, Ռեգիոն 5 Պլյուսի համար։Խոսենք ներառական կրթության խնդիրներից։ Մինչև 2025 թվականը Հայաստանի Հանրապետությունում ամբողջությամբ կներդրվի համընդհանուր ներառական կրթությունը։ Բոլոր ուսումնական հաստատություններում Հանրապետությունում գործող նախկին հատուկ հանրակրթական ուսումնական հաստատությունները վերակազմակերպվել են տարածքային մանկավարժահոգեբանական աջակցության կենտրոններին։ Նոր ձևավորված համակարգը հնարավորություն կընձեռի կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների կրթություն ու դաստիարակությունը կազմակերպել առանց երեխային ընտանիքից կտրելու, ապահովելով նրա համակողմանի հասարակական զարգացումը և ներառելով նրան հանրակրթական ուսումնական հաստատություն։ Ոլորտում իրականացվող քաղաքականության արդյունքում նախատեսվում է ընդլայնել կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների որակյալ կրթություն ստանալու հնարավորությունները, ստեղծելով ներառական կրթության համակարգ բոլոր հանրակրթական դպրոցներում։ Արդյոք հանրակրթական դպրոցները պատրաստ են համընդհանուր ներառական կրթություն իրականացնելուն։ Առաջարկում ենք դիտել մի հեռուստաընկերության մեր գործընկերների պատրաստած տեսանյութը Ռեգիոն 5 Պլյուսի համար։ Որպես անհատ ես ինձ վրա եմ զգացել ներառական կրթության այսպես արդյունավետությունը, անձի զարգացման, անձի ներառման, անձի
չգիտեմ, իր նպատակներին կամ ընդհուպ միջև մասնագիտություն ստանալու հարցում։ Անուշ Ասլանյանը կրթություն է ստացել այն ժամանակ, երբ համընդհանուր նեարական կրթությունը Հայաստանում դեռևս չէր կիրառվում, թեև այսօր Անուշը շատ բաների է հասել եւ ինքն էլ կարողանում է աջակցել եւ օգնել հաշմանդամություն ունեցող անձանց, բայց միևնույն է, բժիշկ դառնալու երազանքը մնացել է անկատար։ Ինչու չեմ գնացել, որտեղ շենք համաչելի էր ու դրա հետ կապված չեմ դիմել։ 2014 թվականին Հայաստանում ներառական կրթության սկիզբը դրվեց եւ համընդհանուր ներառական կրթության արդյունքում հատուկ դպրոցներում սովորող երեխաներն իրենց կրթությունը շարունակեցին հանրակրթական դպրոցներում, բոլոր մյուս երեխաների հետ համատեղ։ Վանաձորի թիվ 27 հիմնական դպրոցում այսօր սովորում է ծանր եւ միջին խնդիրներ ունեցող 17 երեխա։ Դասվարալի Սամարաբյանը գտնում է, որ համընդհանուր ներառական կրթությունն օգնում է աշակերտների ճիշտ դաստիարակությանն ու կայացմանը։ Առաջի դասարանում օրինակ լրիվ ուրիշ էր տվյալ աշակերտը, բայց հիմա արդեն երկրորդ դասարանում ես կտրուկ փոփոխություն նկատել եմ դեպի լավը։ Ներառական կրթությունը նպաստում է նաև այս երեխաների հասարակության ինտեգրվելուն։ Բավականին շատ աշակերտներն են աջակցում, փորձում են ներգրավել իրենց խաղերի մեջ, գտասրտությունն անպայման դաստիարակվում է նաև մնացած աշակերտների մոտ։ Շատ երեխաներ կային, որոնք սկսեցին արդեն հայտնաբերվել դպրոցներ հաճախել, ոչ թե շատացան երեխաները, այլ հայտնաբերվեցին։ Կարևորը, որ այդ մարդիկ դուրս են գալիս և մյուսները տեսնում են, այս մարդիկ ևս տեսնում են մյուսներին։ Ներառական կրթությունը, սակայն, իր հետ բերել է բազմաթիվ խնդիրներ, սկսած չափորոշիչներին չհամապատասխանող թեկահարթակներից մինչև համապատասխան միջավայրի և պայմանների ապահովում։ Խնդրով երեխաների համար իհարկե շատ լավ էր, որ ներգրավեցին հանրակրթական դպրոց։ Իրենց լիարժեք մարդ են զգում, իրենց զգում են հասարակության մի մասնիկ, շրջապատի երեխաներն էլ նա աչքներին սովորում է նման աշակերտի հետ համագործակցելը, շփվելը, բայց ուսումնական պրոցեսում իհարկե բավականին խանգարող հանգամանք է, երբ կա դասը խանգարող կամ ուշադրություն գրավող մի երեխա։ Կրթական համակարգում առկա խնդիրների պատճառը Անուշ Ասլանյանը բացատրում է օրենսդրության բացերով, որոնք շտկելու համար երկար ճանապարհ պետք է անցնել։ Չունեն Դաունի համախտանիշով, աուտիզմ համախտանիշով երեխաների հետ աշխատելու որևէ փորձ չկա։ Շատ կցանկանամ, երբ որ մենք խնդիրներ ենք տեսնում մեր դպրոցում կամ մեր կրթական համակարգում, բարձրաձայն ենք սրա մասին։ Համատարած բարձրաձայնելը, դա օրեզրական փոփոխության հիմք կառաջացնի կամ որոշման փոփոխություն կառաջացնի։ Կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների թիվը այսօր Վանաձորում հասնում է 425-ի։ Համընդհանուր ներառական կրթությունն առաջիկայում կներդրվի նախակրթարաններում, ապա արհեստագործական ուսումնական հաստատություններում եւ ուսումնարաններում։ Միք հեռուստաընկերություն Ռեգիոն 5+ի համար։ Հայաստանի Հանրապետության 2021 թվականի նոյեմբերի 25-ի որոշմամբ Սյունիքի մարզի ենթակայության 8 դպրոցներում շինարարական աշխատանքներ են իրականացվում, որի համար հատկացվել է 65 միլիոն 433 հազար դրամ։ Դպրոցական շենքերի վերանորոգմանն են ուղղվում նաև միջազգային ներդրումներ, սակայն այսօր էլ մարզում կան դպրոցներ, որոնք կրթական գործընթացը շարունակում են իրականացնել անմխիթար պայմաններում։ Կորիսի մամուլի ակումբի պատրաստած տեսանյութը դիտեք։ Ցանկանում եմ, որ մեր դպրոցը վերանորոգվի եւ մենք կարողանանք լավ պայմաններում կրթվել։ Գորիս համայնքի Վերիշեն գյուղի դպրոցի շենքը շահագործվել է 46 տարի առաջ եւ մինչ այժմ չի վերանորոգվել։ Այս փաստն իհարկե չի նշանակում, որ դպրոցում կրթության որակը ցածր է։ Սյունիքի մարզպետարանի կրթության, մշակույթի եւ սպորտի վարչության բաժինը, ամփոփելով նախորդ ուսումնական տարվա արդյունքները, մարզի 117 դպրոցներից լավագույն կրթական հաստատություն է ճանաչել հենց Վերիշենի դպրոցը։ Դպրոցը երկար ժամանակ չի վերանորոգվել, սակայն դա մեզ չի խանգարում լավ սովորել։ Դպրոցի տնօրեն Արամ Բաբայանի խոսքով, նախնական հաշվարկներով շենքի հիմնանորոգման համար անհրաժեշտ է մոտ 700 միլիոն դրամ։ Առավել առաջնային են տանիքի վերանորոգումը եւ ջրահեռացման խողովակների փոփոխությունը։ Հիմա դժվար է նման գումարներ դնել դպրոցի շինարարության վրա, այդ իսկ պատճառով առաջարկել եմ, որ դպրոցի շինարարությունը ոչ թե ամբողջությամբ մեջ, այլ մաս-մաս կատարվեր։ Տարեկան 1-2 մասնաշենք կառուցելով մենք հույս կունենք, որ մի 5-6 տարում գոնե վերանորոգված դպրոց կունենք։ Տարվա մեջ չնչին գումար են կարողանում խնայել, որն էլ ուղղում ենք դպրոցի
հրատապ հարցերի լուծմանը։ Մի քանի տարի առաջ շենքային վատ պայմաններ ուներ նաև Հարթաշեն գյուղի դպրոցը։ 2021 թվականի ուսումնական տարուց սկսած 103 աշակերտ ունեցող դպրոցում տարբեր ծրագրերի ներդրումներով նոր փուլ է սկսվել։ Բարելավել է և շենքային, և կրթական պայմանները։ Դպրոցում գործում է շուրջ 2 ամիս արմատ ինժեներական լաբորատորիան։ Ունենք 26 սան, որոնք մեծ հետաքրքրության մասնակցում են, և այս շատ կարճ ժամանակամիջոցում արդեն կարողանում են պատրաստել խաղ անիմացիաներ։ 5-ից մինչև 11-րդ դասարանի աշակերտները արդեն 2 ամիս է, ինչ մասնակցում են արմատ ինժեներական լաբորատորիաներում ինտերակտիվ արտադասարանական դասընթացներին եւ հասցրել են իրենց ստեղծած խաղերով մասնակցել տարբեր մրցույթների։ Փոքր մարդկանց եմ միշտ ուզեցել եմ ծրագրավորում, որ իմ խաղերը ստեղծեմ։ Հիմա ցանկ որ մրցույթ է լինելու, խաղը ուզեցինք ստեղծենք այնպես, որ օգուտ տա երեխաներին իրենց գիտելիքները ավելի զարգացնելու։ Արմատ ինժեներական լաբորատորիան բացվելուց առաջ առավոտ ժամը 8-ին գալիս էի դասի, դասից ժամը 3-ին գնում էի տուն, զբաղմունք չունեի, մտնում էի հեռախոսի մեջ։ Իսկ որ հիմա բացվելա, զբաղմունք ունեմ էլ։ Ֆրանսիական սոս բարեգործական կազմակերպության օգնությամբ վերանորոգվել է Հարթաշենի միջդակարգ դպրոցի սպորտդալիճը։ Նախքան դալիճի վերանորոգումը աշակերտները ֆիզկուլտուրա առարկան պարապում էին դասարանում ինտելեկտուալ խաղերի միջոցով, իսկ ճաշարանի անբարեկարգ լինելու պատճառով սնվում էին 4 սնունդով։ ՄԱԿ-ի Պարենի զարգացման ծրագրի շնորհիվ այլևս այդ խնդիրը լուծվել է։ Համագործակցելով ՄԱԿ-ի Պարենի զարգացման ծրագրի հետ վերանորոգվել է ճաշարանը, որից կարող են օգտվել նախակրթարանի ավակ խմբի մինչև 4-րդ դասարանի երեխաները ներառյալ, և սեպտեմբերի 1-ից անցնելու ենք արդեն տաք սննդի։ Դպրոցաշինարարության հնարավորության գործում կարևոր դերակատարում ունի նաև նախաձեռնողականությունը, թե ինչպիսի հանրային հնչեղություն է ստանում տվյալ դպրոցի բարեկարգման առաջնահերթությունը։ Մյուս կողմից հատկապես գյուղական դպրոցների առումով այդ հարցն առավել կարևոր ու հրատապ է։ Գորիսի Մամուլյա ակումբ, Ռեգիոն 5 Պլյուսի համար։ Թողարկումը եզրափակենք մի դրական օրինակով, թե ինչպես ցանկությունն ու նպատակները լավ գործ անելու նախապայման են դարձել եւ վերածվել իրականության։ Արմավիրի մարզի Գետաշեն գյուղի միջնակարգ դպրոցն ամբողջությամբ տարբերվում է մարզի մյուս դպրոցներից։ Ագրոդպրոցի մուտքից մինչև Խոհանոց հետաքրքիր լուծումներով այս դպրոցը տարեցտարի կարող է զարմացնել իր նոր հնարավորություններով ու ներդրումներով։ 2 հեկտար տարածքով դպրոցում ամեն քառակուսի մետրը նպատակային է օգտագործվում։ Ջերմոցային տնտեսություններ, պտղատու այգիներ, բանջարապոստանային կուլտուրաների ցանկատարածություններ, մեղվապահություն, ճագարապուծություն, սնկի աճեցում, իսկ վարդերի պուրակն ու էկզոտիկ ծառերի տասնյակ տեսակներ գեղեցկացում են դպրոցի մուտքը։ Ագրոդպրոցի սկզբունքն է զերծ մնալ քիմիական պարարտանյութերի օգտագործումից և ստանալ էկոլոգիապես մաքուր պտուղ բանջարեղեն։ Առաջարկում ենք դիտել Արմավիրի այլ հեռուստաընկերության մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Ոչինչ, ոչ մի բան չի փչացվում եւ չի թափվում։ Եթե ուզում են դասեր անում, եթե ուզում են տեսական մասնակցել, Կամիլ Աջերյանյանը Գետաշենի դպրոցի 8-րդ դասարանում է սովորում, իր տնկած ծիրանենին 8 տարեկան է։ 11 տարի առաջ ծիրանի այգու հիմնում նա ամբողջովին փոխեց դպրոցի եւ աշակերտների կյանքը։ Այնուհետև որքան ավելացան աշակերտները, նույնքան էլ անվանական ծիրանենիները։ Հիմա դպրոցն ունի 300 աշակերտ եւ այդքան ծիրանի ծառ։ Այստեղ աշակերտները նախանցում են հանրակրթական, ապա գյուղատնտեսությունը ճիշտ վարելու ծրագրից մինչեւ կոշտ աղբի վերամշակում։ Լաբորատոր փորձերն ու գործնական աշխատանքները նրանց առօրյայի կարևորագույն մասն են։ Այս հետաքրքիր մեր դպրոցում սովորել, որտեվ ամեն ինչ կա երեխայի պայմանների համար եւ մենք ունենք տարբեր խմբակներ։ Կամիլան առաջին դասարանում չէր կարող պատկերացնել, թե որքան կարևոր նշանակություն ունենալու ծառատունքն իր ուսման մեջ ու առօրյա գործերում։ Հենց այդ տարիքից նա սովորեց սիրել հողն ու հասկանալ գյուղատնտեսական աշխատանքների ճիշտ կազմակերպման ձևերը։ Մենք ամրանը մենք կարող ենք մեր համար բերք հավականել, երբ այդ գումարը ծախսել դպրոցի վրա։ Դպրոցի տնօրեն Գևորգ Մուկոյանն առաջին մասնագիտությամբ գյուղատնտես է, ասում է դա իր պատճառը, որ որոշեց ագրոխմբակ ստեղծել, իսկ աշակերտների հետաքրքրությունը պատճառ հանդիսացավ կրթօջախը դարձնելու ագրոդպրոց։ Այդ ժամանակ դպրոցի շենքային պայմաններն անմխիթար էին, տանիքը կիսականդ, պատերը ճաքած, գույքը հնամաշ, ջերուցումն ապահովելն անհնար։ Տնօրենը գտավ հովանավորներ, բարելավեց պայմանները նույն իրականացրեց ագրոդպրոցի իր երազանքը, փոխվեց նաև նյութատեխնիկական բազան, ուսման մեթոդաբանությունը, իհարկե պահպանելով կրթական ծրագիրը։ Ստեղծված է բոլոր պայմանները,
թե արեստանոցներ, թե արվեստանոցներ, թե լաբորատորիաներ, ռեսուրս կենտրոն, հմտությունների կենտրոն, ստեղծագործարան, որը որ լրացուցիչ հնարավորություն է տալիս երեխային իր կրթության հետ միասին նաև հմտություններ ձեռք բերելու։ Կարասներով, հին հայկական ավանդական կավե կճուճներով ու խնոցիներով հագեցած դպրոցի բակը միայն գեղեցկություն չի ապահովում, այստեղ յուրաքանչյուրն ունի իր պատմությունը։ Այս կերպ փորձում են աշակերտներին կապել հայրենի հողի հետ գյուղական դպրոցի իրենց մշակած մոդելի միջոցով։ Հիմնականում աշակերտների ծնողները զբաղվում են հողագործությամբ, ինչի՞ չէ նաև երեխաների մեջ սերեմացնել հողի նկատմամբ։ Դպրոցի ճաշարանում ասում են միշտ թարմ ու առողջ սննդամթերքից են ուտելիքներ պատրաստում, օգտագործվում է նաև աշակերտների ձեռքով մշակված բանջարեղենը, պտղահյութը, մուրաբաներն ու թարմ միրգը։ Հովանավորների միջոցներով ագրոդպրոցում պատրաստվում են նաև ձմեռային այգի կառուցել, իսկ թենիսի դաշտն արդեն պատրաստման փուլում է։ Կոշտախպի վերամշակման արտադրամ ասում են անհրաժեշտ հենասյուներն են պատրաստվում։ Ոչ միայն այդ ավանդական ուսուցումն է մեր դպրոցում, այլ նաև տեսնում եք, որ բազմակողմանի են զարգանում մեր երեխաները։ Եղանակային բարենպաստ պայմանների դեպքում աշակերտները հիմնականում դասերն անցկացնում են բացօթյա դասարաններում։ Ալթերոստանկերություն, Ռեգիոն 5+ համար։ Ռեգիոն 5+ այս շաբաթվա թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Հետևեք Ռեգիոն 5+ մեր թողարկումներին ամեն շաբաթ, կհանդիպենք առայժմ։